Այժմ հարակից զեկուցմամբ հանդես կգա Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարությունը քննարկել է օրենսդրական այս նախաձեռնությունը, չունի առարկություններ եւ հավանություն է տվել այս նախաձեռնության, այս փաթեթին օրենքների, սակայն սրանից զատ մի քանի կարևոր շեշտադրում, որ ուզում եմ հնչեցնել այս ամբիոնից, տարընթերցումներից, տարընկալումներից զերծ մնալու համար։ Մեր հստակ պատկերացումը եւ ընկալումը եղել է այն, որ այս նախագիծը որևէ հեռուստաալիք փակելու մասին չէ։ Սա հատուկ եւ շատ ուղիղ ուզում եմ ասել, որովհետեւ նմանօրինակ կարծիք հնչեց այստեղ քննարկումների ժամանակ։ Կառավարությունը իր դրական եզրակացությունը տվել է նախագծին, որպեսզի առնվազն 3-ի փոխարեն 2 ուրեմն սլոթ ունենա հանրային հեռարձակողը, ընդ որում մի բան, որը ամենևին չի խանգարելու նույն հանրային հեռարձակողին պահպանել իր 5 սլոթները արդեն մրցույթի պարագայում, որովհետև այսօր օրենքով իմպերատիվ սահմանված 3 սլոթի պարագայում հանրային հեռարձակողը ունի, շարունակում է ունենալ ավելին, քան այդ 3-ն են, 3 հեռուստատեսային տիրույթում, երրորդը ռադիո ալիքների, ռադիո հեռարձակողների տիրույթում։ Իսկ մնացած ձեզ անհանգստացող հարցադրումներին սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, խնդրեմ հարցերի համար հերթագրում։ Գեղամ Նազարյան, համեցեք։ Եթե մի կողմ ենք դնում այն պնդումը, որ այս նախագիծը նրա համար չէ, որ հանրային հեռուստաալիքներից մեկը փակվի, եւ նշվում է, որ 3-ի փոխարեն 2, այսինքն սա հանրությանը ստիպում է մտածել, որ դե եթե 3 չի 2 է, ուրեմն մեկը պետքա դուրս գա։ Իհարկե հասկանում եմ գրածա, որ պարտադիր չի, որ դուրս գա, բայց երկրորդ հարցը, որ ունենք, դուք չեք կարծում, որ այս բարդ, այս այսպես ասած, ինչ խոսք ասես, որ մարդկանց տալիս են տարբեր ալիքներով, հեռախոսներով, չգիտեմ, YouTube-ներով, ճիշտ չի, մտածենք, որ այդ ալիքը, որը ուղղված է մշակույթին, մեր եկեղեցուն, չգիտեմ, մեր պատմությանը, ավելի լավը դարձնենք եւ ոչ թե այն այնպես անենք, որ չլինի։ Շնորհակալություն, պարոն Նազարյան։ Հնարավոր մանիպուլյացիաները կանխելու համար կարևոր եմ համարում ասել, որ առաջին բանը, որ քաղաքացիական պայմանագիրը արեց տեսալսողական մեդիայի տիրույթում թավշյա հեղափոխությունից հետո, դա շողակաթ հեռուստաալիքի ֆինանսավորման բարձրացումն էր։ Ինչպես հաճախ պոպուլյար է, հատկապես ընդդիմադիր շրջանակներում, կոչել մեր քաղաքական ուժին եկեղեցատյաց, եկեղեցատյաց այդպես կոչված քաղաքական ուժը, իշխող ուժը 2024-ի տվյալներով գրեթե 2 անգամ ավելի բարձր ֆինանսավորում է նախատեսել, քան եկեղեցապաշտ այն իշխող ուժերը մինչև 2017 թվական, որովհետև 2017 թվականի ընդունված, իսկ մենք հիշում ենք, թե ովքեր էին կառավարող ուժը 2017 թվականին, 18 թվականի համար նախատեսված շողակաթի գումարը շուրջ 2 անգամ ավելի պակաս էր, քան մեր կողմից ֆինանսավորումը, որ հատկացվում էր շողակաթին։ Մյուսը արձագանքի ժամանակ կասեմ։ Խնդրեմ, արձագանք։ Շարունակեք։ Եթե կարելի է հիշեցնեք առաջին հատվածը։ Ես այն որ 3 հիմա դառնում է 2։ Դա հանրությանը ստիպում է մտածել, որ մեկը դուրս է գալիս։ Այդ ինչու՞։ Երբ որ կարելի է այդ ալիքը ավելի լավացնել, ավելի ուժեղացնել, չգիտեմ, ի վերջո Հանրային հեռարձակողը պետք է մտածի այդ մասին, կարծում եմ, ոչ թե փակելու ճանապարհով գնանք, այլ լավացնելու ճանապարհով գնանք։ Պարոն Ազարյան, ես եւս մեկ անգամ գուցե ստիպված լինեմ կրկնել, որ համենայն դեպս կառավարությունում նման շեշտադրումներով քննարկում տեղի չի ունեցել, եւ այստեղ ես ներկայացնում եմ կառավարության դիրքորոշումը։ Մենք հիմա ձեզ հետ չենք քննարկում որևէ հեռուստաալիք փակելու հարցը, եւ ես համարում եմ, որ նաեւ նման իրավասություն չկա օրենքով հեռուստաալիք փակել չփակելու հարց քննարկելու, որովհետեւ գոյություն ունի կոնկրետ մարմին, դա հանրային հեռարձակողի խորհուրդն է, անկախ մարմին է, հանրային հեռարձակողի խորհուրդը ինքը կկարողանա այդ օրինակ որոշումներ կայացնել։ Ավելին, ես հույս ունեմ նաև, որ Շողակաթ հեռուստաալիքը չի փակվի, այլև կօգտվի այն նոր հնարավորություններից, որոնք մենք արդեն իսկ ստեղծել ենք, մասնավորապես օրենքի նախագծի հեղինակները հենց հիմնավորման մեջ անդրադարձել են հանրօգուտ մեդիա միջավայրի խթանման համար ստեղծված նոր հիմնադրամին, որը դրամաշնորհներ է տալու բոլոր այն հեռուստաալիքներին, որոնք որ հանրօգուտ բաղադրիչով կոնտենտ են արտադրելու, որտեղ հիմնականում կենտրոնացված են լինելու մշակութային, հոգևոր եւ կրթական բնույթի հեռուստահաղորդումները։ Մենք ուրախ կլինենք, որ նաև Շողակաթը հետագայում դիմի հիմնադրամին եւ ստանա համապատասխան աջակցություն ու որակյալ կոնտենտ արտադրի ու հեռարձակի, որովհետև ներողություն եմ խնդրում, ավարտում եմ, այն 2018-19 թվականներին այն մեծացումը բյուջետավորման, որ մենք իրականացրել ենք, նաև նպատակ ուներ Շողակաթի հեռարձակման որակը և հաղորդումների որակական մասը ընդարձակելու, որը ցավոք սրտի տեղի չունեցավ։ Այսօր դժվար է անել մի այնպիսի պնդում, որ Շողակաթ հեռուստաալիքը դրա արդյունքում ամենաբարձր ռեյտինգ ունեցող հեռուստաալիքների թվում է։ Արթուր Խաչատրյան։ Պարոն Մխիթարյան, անկեղծ ցավում եմ, որ այս հարցի կառավարության կողմից դուք եք ներկայացնում, որովհետև